A, dușvara, dușvara data vor lini. Am înă dușvar bana data vor lini, na vor ete data can niște jumana grete miște, ete ca a câția can gorta miște, ete creia can gorta eli. Mete masam care le tens hasel ca ierku co, mu data can vechiri paragai mico, ma dus goamanum mitco goamanum. Goamanum, ief bolor depkerum, mega vor data vor. În data vora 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 escoa mi-am amară la vora șumca ați la vna es. E vale, băt mi-a dat pe ca hascanang. Ce de duchele ca sunt, ce zeci gorțe în chener, el te nu ne nu mi-a dat avori au natalis, ne-a smen la vna, vor te vinci gorțe o țin. Băt data vori gorțna, da, inca vora șume ca ați num. Data ca n-am acar ca smes, ma nu ca n-a smec vor. Mami cu naslanian, năstața mia e nem banii hamar, mec de cochis că lăsi că mătați vor iroc, ișcanut sună, tens, Mami cu Aslanian, atenți, ișhanțan amena meț, amena vahenalu banner. Ies data can hamakar chet uriș când tirune, minci, năstați ce în martic, of chet vor vahuț pe ca năstați linei. În ce în martic vor prnunt anumen, heto, mecanizam, heto, bacent om. În ce hamar, nah pe ca ce brnel e revet martganț, et heto bacent omelu, cam în martic, of chet vor. Hera pochutan orvanit scăzut, ești guazar tasnut, tvacanit scăzut, arten vahut pe ca datvat linie, e martic, incine stascen, im arsnel daia, ima es kogma, datakan ishanutsune, inchani, vor mi vodkit, mi zvotnat, haskanumem, haskacek vor ca ierku ira kanutsun, dvata, bat ca ierku ira kanutsun, ca zer ira kanutsune, vor te enich vor duc necara grumeges. Հավատում եմ, որ դուք այն ինչ որ ասում եք, դուք դրան հավատում եք ու գտնում եք, որ դա ճիշտ է, բայց կա մեկ այլ իրականություն, որտեղ նստած չեն մարդիկ, ովքեր որ մեծ հանցագործություններ են արել, մարդ են սպանել եւ այլն։ Ես շատ վատ եմ վերաբերվում, երբ որ մի քիչ խոսքը ծաղկացնելու համար մանիպուլյացիաներ են արվում ու արվում են հիմնականում դրանք շատ զգայուն թեմաների շուրջ։ Օրինակ, այնպես մի մանիպուլյացիա կա, չէ՞, որ պատերազմից ես կողմ անընդհատ փորձ է կատարվում մեր զոհված տղաների թիվը քանակը մեծացնել։ Թե դրանից ի՞նչ է, ինչի՞ եք մարդկանց ցավացնում, միշտ դրա մասին խոսել ենք։ Հիմա էլ պարոն Մինասյանը եկել է ասում է՝ դատարանի դահլիճն ու այսեն արդարդատությունն է, որտեղ դատարանի դահլիճում մարդ համահանում։ Այդ դատարանի դահլիճում մահացած մարդուն, որին ես անձամբ ճանաչում եմ, Աստված հոգին լուսավորի, դատական գործնեության, դատարանի գործի, դատարանի պատճառով կամ որևիցե գործողության պատճառով է մահացել, որ հիմա դրա մասին ենք խոսում։ Բոլորս գիտենք, չէ՞, որ բնական պատճառներով է դա եղել։ Ինչի՞ է պետք դա բերել եւ ներկայացնել եւ գցել, այսպես ասած, այս կողմ։ Ինչի՞ համար է դա պետք անել։ Դա արդար չի ձեր հանդեպ։ Տիկին Խամանյանը եկել ասում է, սեպտեմբերի 19-ին մարդիկ, որոնք վրդովված են եւ այլ, այդ են քֆուրներով փողոցում վազվզող, մեքենա ջարդող տղաների մասին եք ասում։ Իրանց մասին եմ ես խոսում, ես իրանց մասին եմ խոսում, իրանց պետք էր տապալել Պոլին, ինչը որ արվեց, եւ այո, ղրկել այնտեղ, որտեղ որ լինում են մարդիկ, ովքեր որ Երևանում խուլիգանություն են անում։ Չի կարելի խուլիգանություն անել։ Գնահատական տալու առումով կարող ենք միշտ գնահատականներ տալ։ Բայց այդ, որ ասում եք, այդ մարդը մահացավ դատարանի դահլիճում, եկեք հիշենք, չեմ ուզում հիմա անուններ տամ, մի մարդու, որը որ մտածել էր, որ ինքը լավ բան է անում եւ որոշել էր, որ գունդը գրաված ինչ-որ մարդկանց հաց պետք է տանի, այդ մարդուն 12-11 հիվանդությունով տարան, այնքան նստացրեցին, միջև մեռավ, 11 թե 12 անհամատեղելի հիվանդություն ուներ, ձեր խմբակցության անդամներից մեկն էլ առողջապահության, եթե չեմ սխալվում, այդ հանձնաժողովի ղեկավարն է եղել եւ այլը։ Ինչը չէ։ Ինչը չէ, ինչը չէ։ Չէ, ինչը չէ։ Չէ, հետո չկա, մահացել է այդ մարդը։ Այնքան պահեցին այդ մարդուն, այնքան պահեցին այդ մարդուն, որ մահացավ։ Ինչի՞ Գեղան Մանուկյանը, Գեղան Մանուկյանը, լրագրող Գեղան Մանուկյանը, հարգարժան լրագրող Գեղան Մանուկյանը, որը եթեր ունի, որը որ փողոցում ազատ ման է գալի։ Քիչ գնաց այդ օրվա իշխանություններին, ասեց, «Էս ի՞նչ է կանում»։ Այս մարդը 11 հիվանդություն ունի։ Հիմա եկել եք մեզ, ինչ որ բան եք, ես երբ որ դուք խոսում եք, ես ձեզ չի ընդհատում։ Ասածս ի՞նչա։ Եկեք հասկանանք, որ կա երկու իրականություն։ Ես եկել եմ ստեղ ու մի պահանջ ունեմ, ես ձեր եկել եմ ուղղակի հիմա պատասխանում եմ, բայց իմ հիմնական ուղերձը ԲԴԽ-ի նախագահին է, դատավորներին է, այն դատավորներին է, որոնք որ լսում են։
Այն արդարադատությունը, որը որ իրականացվում է, այո, շատերին ձեռք չի տալիս, որովհետև մարդիկ, ովքեր մարտի մեկ են արել, ովքեր ընտրություն են կեղծել, ովքեր մարդկանց ծեծել են տվել, այդ մարդիկ, ովքեր թալանել են այս երկիրը, ովքեր սեփականաշնորել են այս երկիրը, ովքեր գույքը պարտքի դիմաց տվել են, հետո վերցրել են, հետո տվել են իրանց տղաներին, հետո մենաշնորներ են ստեղծել, այդ մարդիկ ինչի նստած չեն։ Իմ հարցը դա է, հա հասկացանք, մեզ են այդ քաղաքացիները, մեզ են այդ հարցով դիմում։ Մենք էլ որպես ժողովրդավար իշխանությունը երկու քարի արանք ենք, չենք կարող ու չենք միջամտում դատական գործերին, բայց միևնույն ժամանակ այն որ ծանոթ բարեկամ, այդ ծանոթ բարեկամ, հա լավ հիշեցի, այդ ծանոթ բարեկամներից քանի՞ տես ծանոթ բարեկամ դատավոր կա, աշխատակազմի ղեկավար կա եւ այլը կար առնվազն նախկին իշխանությունների հենց դատական համակարգում, ՍԴ-ում եւ այլը եւ այլը։ Այդ մենք դուք Սուրբ եք, մենք ասում եմ նորից, դատական իշխանության իրապահ համակարգի գնահատականը եւ երկրի ընդհանուր գնահատականը այս երկու իրականության մեջ տալիս են միջազգային կառույցները։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը, ի հեճուկս ձեր հայտարարությունների, ի հեճուկս տրված անունների, կարող եք անընդհատ գլխով անել, միջազգային կազմակերպությունները միաբերան ասում են, որ ժողովրդավարության աստիճանը Հայաստանի Հանրապետության երբևիցե այս բարձր չի եղել։ Հայաստանի Հանրապետությունում քաղ բանտարկյալ հասկացողություն չկա։ Դա ասում եմ ոչ թե ես, ոչ թե դուք, այլ միջազգային կառույցները։ Դե լավ, բա սախ հեչ դուք մեջ։ Հարգելի գործընկերներ, հարգելի գործընկերներ, հարգելի դատավորներ, ես առիթից օգտվելով եւս մեկ անգամ խնդրում պահանջում եմ, որ դատական նիստերը այնքան չձգվեն, որպեսզի վաղեմության ժամկետով որոշ հանցագործներ դուրս մնան բանտերից, որպեսզի այնքան չձգվեն, որ իրենք որոշեն, որ իրենք քաղաքական գործնեությամբ են զբաղվում, մտածելով, որ իրենք կարող են դրանով իրենց պատը սպարել, պատը սպարվեն ընդդիմության շարքերում եւ չլինեն այնտեղ, որտեղ որ իրենք պետք է լինեն։ Շնորհակալություն։